Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրեն Արա Վարդանյանի հայտարարությամբ ինքը յուրացրած գումարները վերադարձրել է։ Միայն թե ազգային անվտանգության ծառայության տնօրենը հստակեցնում է, տեղեկատվությունը դեռ վերջնական չէ։ Հիմա քննություն է ընթանում, պարզ կլինի ավելի ուշ։ Ունենք հստակ, որ մոտ 130 միլիոն դրամ հանել է եւ խաղացել է կազինոներում եւ այլն եւ այլն։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի տանը ԱԱԾ-ն խուզարկություն չի իրականացրել։ Երևան հիմնադրամի հետ կապված երևույթներն ուսումնասիրվում են։ Եթե լինեն խախտումներ, գնահատականը կտրվի, ասում է Արթուր Վանեցյանը։ Տարոն Մարգարյանին դեռևս հարցաքննության չեն հրավիրել։ Մարգարյանը Հայաստանի Հանրապետությունում է, դա միանշանակ ես որտեղ է գտնվում, ճիշտ ասած չգիտեմ։ Իսկ Միքայել Հարությունյանի գտնվելու վայրը դեռ պարզ չէ։ Արթուր Վանեցյանը վստահեցնում է, որ նա երկրից դուրս է եկել այն ժամանակ, երբ նրա նկատմամբ որևէ քրեական հետապնդում սկսված չէր։ Ազգային անվտանգության ծառայությունը տիրապետում է լիարժեք ողջ իրավիճակ։ Լրագրողները հատուկ քնչական ծառայության պետից են հետաքրքրվում նաև։ Մտավախություն չկա, որ Հարությունյանը, ինչպես նաև Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը չեն ներկայանա հարցաքննության, քանի որ երկրում չեն։ Ես չեմ կարող գախնազերծել մեր գործողությունների հաջորդականությունը։ Ռոբերտ Քոչարյանը հարցաքննության է հրավիրվել, որպես ՎԿ ծանոթագիրն ուղարկվել է, հասել է թե ոչ, Սասուն Խաչատրյանը չգիտի։ ՀԿՑՊ-ը նաև հավելում է, հարցաքննության են հրավիրվելու բոլոր նրանք, ովքեր կարող են որևէ տվյալ հայտնել մարտի 1-ի գործի հետ կապված։ Որևէ կաշկանդվածություն կապված անունների հետ, զբաղեցրած պաշտոնների հետ չկա։ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն արդեն հարցաքննվել ՊՍՖ, սակայն նախաքնության գաղտնիքները ՀԿՑՊ-ը չի հրապարակում։ Այն ինչ որ կատարվում է քրեական գործով եւ բոլոր քրեական գործերով, որոնք գտնվում են հատուկ քնչական ծառայության վարույթում, հրապարակ տվյալներ այն ծավալով, որը որ չի վնասի քննությանը։ Աննա Գրիգորյան, Գառնիկ Թահապետյան, այսօր։ Ազգային անվտանգության ծառայությունը գործողություններ է իրականացրել Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի տանը։ Լուրը հաստատել է նաև ազգային անվտանգության ծառայության մամուլի խոսնակ Սամսոն Գալստյանը։ Որոշակի գործողություններ իրականացվում են, մամուլին փոխանցելու այլ տեղեկատվություն առայժմ չունենք, ասել է նա։ Հիշեցնենք, որ հունիսի 25-ին Ալեքսանդր Սարգսյանը բերման էր ենթարկվել Երևանի Սայատնովա փողոցից ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով, սակայն հետո ազատ էր արձակվել։ Արտակարգ իրավիճակների նախարար Հրաչյա Ռոստոմյանը լրագրողների հետ զրույցում անդրադառնալով Օլիմպավանի ծեծին հերքել է իր մասնակցությունը։ «Ձեր ասած միջադեպին ոչ ներկա եմ եղել, ոչ էլ ականատես», հայտարարել է նա, ասելով, որ «տուժողին ճանաչում է»։ Նա նաև նշել է, որ ՀԿՑ-ում հարցաքննվել է, որը գաղտնիք է եւ չի կարող մանրամասնել։ «Միջադեպին ոչ ներկա եմ եղել, ոչ ականատես»։ «Ինչու նախաքննական մարմինը ձեր անունն եւս կապում է»։ «Նորից եմ կրկնում»։ Ոչ ներկա եմ եղել, ոչ ականատես եմ եղել, ուրիշ։ Հնարավոր համար։ Մարդուն տեսակությունում նստացեք դա։ Իհարկե, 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 ոչ չեմ ճանաչում։ Տեղի ունեցել կառավարության հերթական նիստը, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտման արդյունքում առաջացած մի շարք վարչական իրավախախտումների, տույժ ու տուգանքների համաներման արդյունքում զիջվող գումարի չափը կհասնի 13 միլիարդ 300 միլիոն դրամի։ Կառավարության նիստում ներկայացնելով մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված տուգանքների համաներման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը ներկայացնելիս այս մասին ասել է արտահայտության նախարար Արտակ Զեյնալյանը։ Նա հիշեցրել է, որ նոր սահմանադրությամբ համաներումը պետք է լինի ազգային ժողովում ընդունված օրենքի, այլ ոչ թե որոշման տեսքով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հիշեցրել է, որ խոսքը վերաբերում է մինչև 2017 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ նշանակված վարչական մի շարք տուգանքներին։ Հարցը ուսումնասիրվել է, նաև քննարկվել է ոստիկանության հետ։ Տեղեկացնեմ, որ զիջվող գումարի չափը 13.3 միլիարդ դրամի է հասնում։ Շնորհակալ եմ, պարոն Զեյնալյան, ասենք, որպեսզի պարզ լինի, խոսքը վերաբերվում է սրան, որ մինչև 2017 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ նշանակված վարչական մի շարք տուգանքներով խոսքը չի վերաբերվում, չէ՞, ամեն ինչին եւ ոչ, խոսքը չի վերաբերվում։ Սա շատ կարեւոր է, որպեսզի սխալ ուղղեթ մենք չտանք։ Սա բոլոր իրավախախտումներին չի, որ վերաբերվում է, նախատեսված են նաեւ բացառություններ, ասենք, պետ համարենի շուրիշին տրամադրելը, հարբած վիճակում վարելը, և մի շարք իրավախախտումներ, որոնք շատ սուր են
դրանց չի վերաբերվում։ Շատ լավ, այնպես որ ես շատ կարևոր արձանագրում եմ, որ ինչպես ասցիկ սիրելի քաղաքացիներ ձեր վարկագիծը փոխելուց առաջ խնդրում ենք սպասեք նախ, որ ազգային ժողովում ընդունվի օրենքը, համոզվեք, որ այս օրենքը վերաբերվում է այն իրավախախտմանը, որը դուք կատարել եք, որից հետո միայն ձեր վարկագիծը վստահորեն փոխեք, իսկ ընդհանուր առմամբ ավելի լավ է, որ մենք մեր ընդհանուր վարկագիծը փոխենք դեպի օրինապահություն։ Ազգային ժողովի և կառավարության հանձնաժողովները պետք է լինեն այն ֆորմատով, որը որոշում է, թե որ նախագիծն է մտնում ազգային ժողով։ Սա պետք է որպես ելակետ ընդունել ընտրական օրենսգրքի շուրջ ձևավորված ազգային ժողովի աշխատանքային խմբի առաջին նիստին, հայտարարել է Հոյդա խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը։ Առանձին քննարկումներից հետո տվյալներն ամփոփում ենք, որն ընդունելի է, ընդունում ենք, որն ընդունելի չէ, չենք ընդունում, ուղարկում ենք Վենետիկի հանձնաժողով, որտեղի եզրակացությունը հղկում ենք ու վերջնական ներկայացնում ազգային ժողով, նախնական տեխնիկական հարցերի քննարկման ասել է նա։ Ռուսամյանը նշել է, որ այս ձևաչափով համաձայնեցված աշխատելով հնարավորություն են տալիս բոլոր շահագրգիռ ուժերին առաջարկություններ ներկայացնել։ Ասենք քվեաթերթիկն է, մի երեսուն ոնց որ ռուսացության անունն է եւ իր քվեաթերթիկն է, ամեն մեկն էլ իրանն ունի, հետեւում թվերն են գրած, ասենք 120 ցանգ, հոգանոց ցանգ ունի, 120 թիվ է գրած, մեկից մինչև 120, եւ դակիչներով են շատ տեղերում օրինակ որոշում, թե ում են քվեարկելու, եւ այդ դակիչը դարձնում է այդ քվեաթերթիկը պերֆակարտա, ու ինքը միանգամից հաշվում է, եւ այդ խնդիրները չեն առաջանում, որ ես գիտեմ, նաեւ կուսակցությունների մեջ են առաջացել, ներսում ձայների, այսպես ասած, կողանալ կամ մեկը մյուսին տալ, որտեղ մեր ընտրությունների ժամանակ գլխավոր հարց եղել է կուսակցությունների ձայները ճիշտ համամասնություն են աշխում ունենալը, որը այո, համամասնական ընտրություններով տարբեր քվեաթերթիկներով դա հեշտ է կատարել, բայց երբ որ գալիս է մյուս փուլը կուսակցության մեջ, հատկապես ով ինչքան ձայն է ստացել, այդտեղ էլ տենց միանշանակ չի եղել, անցած ընտրություններն էլ են ցույց տվել, որ մենք ունեցել ենք պրոբլեմ, հատկապես ում ձայները ստեղ պահպանվեցին, եւ այդ իհարկե անելու դրանից խուսափելու ձևը նաեւ այդ պերֆակարտի ձևով դարձնելն է, որը միանգամից հաշվում է եւ տալիս է արդեն տվյալ անձի ստացած ձայների քանակը, այսինքն հուսակցություն ունենում է x քվեաթերթիկներ, այդ x քվեաթերթիկները հետո մցնում են այդ հաշվիչի մեջ, հաշվիչը հաշվում է եւ տալիս է, ասենք, տվյալ անձը քանի ձայն ստացավ, մյուսներն ինչ ձայն ստացան, եւ շատ արդար երևում ամեն մեկի ռեյտինգը հուսակցության ներսում։ Այսօր ես կարծում եմ, որ ճիշտ կլինի գնալ դրան։ Հանրապետական կուսակցությունը պատրաստ է առավելագույնը 1 տարում գնալ արտահերթ ընտրությունների։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է նախկին արդարադատության նախարար, ընտրական օրենսգրքի շուրջ ձևավորված ազգային ժողովի աշխատանքային խմբի ՀՀԿ ներկայացուցիչ Դավիթ Հարությունյանը։ Սկզբունքորեն ինչու ոչ, ասել է Հարությունյանը։ Նա չի մեկնաբանել այն դիտարկումները, որ 1 տարի հետո ՀՀԿ նույնիսկ անցողի քշեմը չի հաղթահարի։ Ճիշտ ասած, մենք այսօր պլանավորում էինք հենց կառավարության հանձնաժողովի ներկայացուցիչների հետ հանդիպում իրականացնել եւ անգամ ազգային ժողովի նախագահ հրավեր էր հղել, սակայն ինձ գոնե անհետ պատճառներով ներկայացուցիչները չկան, հուսանք որ մյուս հանդիպումների ժամանակ նրանք արդեն կգան։ Պարոն ջան, արդեն երկու առաջարկ ունեն, որոնցից մեկը շեմի միջազգային անցողի եւ երկրորդը ամբողջությամբ համաստական անցնում, ինչ վերաբերում ունենք։ Եթե խոսքը վերաբերում է իմ անձնական վերաբերմունքին, ես կարծում եմ անցողի քշեմը իջեցնելը պետք է որոշակի նպատակ հետապնդի խորհրդարանական համակարգերում, շատ կարևոր է, որպեսզի լինի կայուն խորհրդարանական մեծամասնություն, ընտրական շեմերը նվազեցնելը հակառակ ուղղությամբ է դառնում process, եւ ես ուզում եմ հասկանալ, թե որն է եղել խնդիրը։ Գիտեք, կարելի է միշտ վերցնել այս մի երկրի օրենսդրությունից մի հատված, դուրս եկավ վերցնել այս մի երկրից, բայց պետք է հասկանալ ստրուկտուրան, ինչի համար ենք մենք դա անում։ Եվրախորհրդարանը կողմ է քվեարկել Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված համագործակցության համաձայնագրի կոնսենտին և Եվրամիություն Հայաստան հարաբերություններին վերաբերող բանաձևին։ Այս մասին Facebook-յան էջում հայտնել է Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Արմեն Աշոտյանը։ Նշեմ, որ երեկ Եվրախորհրդարանը քննարկել է այս հարցը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձը հղել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին ԱՄՆ անկախության օրվա կապակցությամբ։
Բարձրենք գնահատում այն պատկառելի աջակցությունը, որը Միացյալ Նահանգները շարունակում է ցուցաբերել Հայաստանում ժողովրդավարության և քաղաքացիական հասարակության ամրապնդման, մարդու իրավունքների պաշտպանության, տնտեսության զարգացման, կոռուպցիայի դեմ պայքարի, անվտանգության համակարգի հզորացման, խաղաղապահ կարողությունների ընդլայնման և բազմաթիվ այլ բնագավառներում։ Չափազանց կարևորում ենք Միացյալ Նահանգների, որպես Մինսկի խմբի համանախագահի դերակատարումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման և մեր տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման գործում, նշված է ուղերձում։ Եթե իսկապես նայենք Հայաստանի պատմությունը, իշխանապահություն ընտրությունների միջոցով ըստերության տեղի չի ունեցել անկախությունից ի վեր։ Գտնում է ընտրությունների հարցով փորձագետ քաղաքագետ Համազազպ Դանելյանը։ Նրա կարծիքով ընտրական համակարգի նկատմամբ հանրության անվստահությունը համակարգային խնդիր է, որը բխում է ընդհանուր առմամբ քաղաքական ինստիտուտների նկատմամբ հանրային անվստահության բարձր մակարդակից։ Ըստ նրա, նման մոտեցումը բնորոշ է հետխորհրդային շատ երկրներին։ Նրա այդ մեկտեղ նա փաստում է, որ ընտրական համակարգը Հայաստանում վերջին երկու տասնամյակների ընթացքում ենթարկվել է մեծ փոփոխությունների, ինչպես դրական, այնպես էլ բացասական։ Երկու-երկուսուկես տասնամյակների ընթացքում Հայաստանում ընտրությունների անցկացման կարգավորումները, ընտրակարգը փոխվել է, փոխվել է նաև կեղծիքների այդ ամբողջ գործիքակազմը, շատ հետաքրքիր էվոլյուցիա է ապրել, բայց ի վերջո մարդկանց մոտ, մեծ շատերի մոտ, մեծամասնության մոտ, այդ տպավորությունը չկա, որ ընտրությունների միջոցով հնարավոր է իշխանություն փոխել։ Հեղափոխությունից հետո նոր իշխանություններն իրենց առաջնահերթությունն են հրճակել ընտրությունների նկատմամբ հանրության վստահության վերականգնումն ու ընտրական օրենսգրքի փոփոխությունը, որի հիման վրա մեկ տարվա ընթացքում կկայանան արտահերթ ընտրություններ։ Վարչապետին առընթեր ստեղծված ընտրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը, որի անդամ է հանդիսանում Դանելյանը, ստանձնել է օրենսգրքում փոփոխություններ իրականացնելու գործառույթը։ Ընտրական օրենսգիրքը այն ֆիքսված խաղի կանոններն են, որ քաղաքական ուժերը կախված իրենց ազդրության չափից փորձում են այնտեղ արտացոլել այն պայմանները, որոնք օգտակար են իրենց համար կամ շահավետ են իրենց համար։ Դանելյանի կարծիքով Հայաստանի ընտրական օրենսդրությունն անցել է երկար ճանապարհ, որի ընթացքում չնայած բազում բաց թողումների եղել են նաև դրական ձեռքբերումներ, ներառյալ ընտրական ցուցակների կազմման և հրապարակման գործընթացները։ Նոր օրենսգրքի ընդունման հարցում նա ընդգծում է բաց թափանցիկ գործելաոճի կարևորությունը։ Ընտրական օրենսգրքը բավական մեծ թվով խնդիրներ է կարգավորում, և հիմա եթե վերադառնանք այն հարցին, թե գալիք փոփոխությունները ինչ տես պետք է ունենան և որքան մանրամասն պետք է անդրադառնան ամեն հարցին, որտեվ միգուցե կա 3-4 առանցքային թեմա, որ հրատապ փոփոխելու անհրաժեշտություն կա, բայց կան նաև տասնյակները, որոնք շատ ավելի մանրամասն աշխատելու կարիք ունեն, կարծում եմ սա մեծապես կախված է այն հանգամանքից, թե որքան ժամանակ կլինի ընտրական օրենսգրքի վրա աշխատելու համար, որովհետև ի վերջո դա արդեն ավելի մեծ քաղաքական որոշման մաս է, այն է, թե երբ են լինելու ընտրությունները։ Քաղաքագետը ընդգծում է ընտրական գործընթացում իրավապահ մարմինների աշխատանքի կարևորությունը, որի միջոցով հնարավոր է կանխել ընտրակաշարքներն ու այլ տեսակի ընտրակեղծիքները։ Այս ընդհանրապես իրականում պետք են դեպքեր, բավարար չափով դեպքեր, որ երբ որ հանրությունը կհամոզվի, որ դա անպատիժ չի կարող մնալ։ Ինֆորմացիայի պակաս, որպես կանոն, չի լինում։ Այստեղ խոսքը թե այդ ինֆորմացիան հրապարակելուց հետո ինչպես են արձագանքում իրավապահ մարմինները։ Այսօրվա իրականությունը Դանելյանը գնահատում է որպես պատմական հնարավորություն։ Բարեփոխումները, ըստ քաղաքագետի, կարող են զգալիորեն նպաստել ոչ միայն ընտրական համակարգի կայացմանը, այլ քաղաքական այլ ինստիտուտների օրենսդրության զարգացմանը, որոնց թվում են քաղաքական կուսակցությունների մասին օրենքը։ Բարեփոխված ընտրական օրենսգիրքը կարող է հավասար պայմաններ ստեղծել բոլոր կուսակցությունների համար, զերծ մնալով մեկ կամ երկու իշխանական կուսակցությունների շահերի սպասարկումից։ Բարեկապահական ծառայության գունդը զավթելու և մի շարք ծանր հանցագործություններ կատարելու մեջ մեղադրվողներ Պավել Մանուկյանի, Վարուժան Ավետիսյանի, Արայիկ Խանդոյանի, Մխիթար Ավետիսյանի, Գագիկ Եղիազարյանի, Արմեն Բիլյանի, Սմբատ Բարսեղյանի, Արեկ Գյուրեղյանի, Էդուարդ Գրիգորյանի, Սետրակ Նազարյանի գործով դատական նիստին, Էդուարդ Գրիգորյանի պաշտպան Լուսինե Սահակյանը միջնորդություն է ներկայացրել նրա խափանման միջոց կալանքը փոխելու վերաբերյալ։ Պաշտպանը միջնորդել է խափանման միջոցը փոխելու և նրան ծառայության խմբակցության պատգամավորներ Նաիրա Զորաբյան
Սարգսյանի եւ Վահե Էմֆիաջանյանի անձնական երաշխավորությամբ ազատ արձակելու վերաբերյալ։ Դատավոր Մեսրոպ Մակյանը հերացել է խորհրդակցական սենյակ քննարկելու Էդվարդ Գրիգորյանի խափանման միջոց կալանավորումը փոփոխելու եւ անձնական երաշխավորությամբ նրան ազատ արձակելու մասին միջնորդությունը։ Խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո դատավոր Մակյանը բավարարել է միջնորդությունը։ Էդվարդ Գրիգորյանն ազատ է արձակվել կալանքից դատարանի դալիճից։ Ազգային ժողովի պատգամավոր ԵԿՄ նախագահ Մամվել Գրիգորյանի առողջական վիճակն անհամատեղելի է կալանքը կրելու հետ եւ կյանքին վտանգ սպառնացող է։ Այս մասին հազանգում են Գրիգորյանի փաստաբաններ Արսեն Մկրտչյանը եւ Լևոն Բաղդասարյանը։ Նրանց պնդմամբ Մամվել Գրիգորյանի մոտ արկային այնպիսի առողջական խնդիրներ, որոնց արկայության դեպքում կառավարության որոշման համաձայն նա չի կարող կալանքի տակ լինել։ Մամվել Գրիգորյանի պաշտպան Լևոն Բաղդասարյանի փոխանցումը իր պաշտպանյալի մոտ արկային էնդոկրին համակարգի հիվանդություն համարվող շաքարային դիաբետ եւ թոքի քաղցկեղ մասնակի հեռացմամբ։ Իսկ Մամվել Գրիգորյանի մյուս պաշտպան Արսեն Մկրտչյանն էլ տեղեկացրել է, որ իր պաշտպանյալն ունի 3 հիվանդություն, որոնք անհամատեղելի են կալանքի հետ։ Նախկին հրամանատար Վոլոդիա Հովանիսյանը կարծում է, որ նախկին պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանի նկատմամբ կալանավորման որոշումը ապտակ է բանակին եւ բանակի հեղինակությանը։ Պաշտպանության նախարար գեներալ գնդապետի նկատմամբ քնչական ծառայության ու դատարանի նման որոշումը ապտակ է մեր բանակին եւ մեր դիմադրողական ոգուն։ Իրոք այդպիսի տպավորություն է ստեղծում։ Բոլոր գեներալները հաստափոր են, անուղեղ են, կաշառակեր են, ստոր են, այսինքն մենք հեղաշրջումից թավշա հեղափոխություն չէ, հեղաշրջումից հետո մենք դա ենք տեսնում։ Բոլորը վատն է բանակում, բայց չգիտես ինչու այդ բանակը հաղթել է։ Եվ չգիտես ինչու հենց այդ վատ գեներալները, այն ժամանակ լեյտենանտներ, ավագ լեյտենանտներ եւ կռվել են ու հաղթել են։ Եվ հիմա դարձել են շատ վատ, այդ ազգի շտամին են, հասկանում եք։ Բանակում թալան է։ Բայց չէ՞ պետական բյուջեից հսկայական միջոցներ են ուղված ոստիկանություն եւ ազգային անվտանգության ծառայություն, մնացած ոլորտներ։ Ոչ մեկ այդ մարտի չի հարցնում, հարցնում է, որ բանակում է այդպես եղել։ Ուրեմն ես ասել եմ եւ նորից կրկնում եմ։ Պաշտպանության նախարար գեներալ գնդապետի նկատմամբ ՀԿՑ-ի եւ դատարանի նման որոշումը դա ապտակ է մեր բանակին եւ մեր դիմադրողական ոգու, մեր բարոյական ոգու։ Անկախ ամեն ինչից գեներալ գնդապետի, ով անցել է Արցախյան ազատամարտ, ով 17 տարի գլխավոր շտաբի զինված ուժերը ղեկավարել, ԳՇ-ի պետ է եղել, նա կանալում է որոշումը, դա անբարոյական, ժամանակավրեպ, թույլ տվեք, անբարոյական, ժամանակավրեպ, անհիմն որոշում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն Արտաքին գործերի նախարարությունում ներկա է գտնվել 3W դիվանագետ.am կայքերի շնորհանդեսին։ Կայքում ներկայացվում են հայկական դիվանագիտության 100-ամյա պատմությունը, Հայաստանի 3 հանրապետությունների Արտաքին գործերի նախարարները, նրանց գործունեության մասին մանրամասներն ու հայ դիվանագետների վերաբերյալ տարբեր տեղեկություններ։ Վարչապետը նշել է, որ կարևոր ու գնահատելի աշխատանք է կատարվել։ Կարծում եմ, Հայաստանի առաջին հանրապետության, խորհրդային Հայաստանի եւ 3-րդ հանրապետության պատմություններն ապագան կերտելու համար կարևոր ուսումնական նյութ են։ Շատ երկար ու շատ հարուստ պատմություն ունենք, բայց ցավոք սրտի մեր պատմության բազմահազարամյա պատմությունը ոչ ամբողջապես է թվայնացված եւ նույնիսկ մատյաններում ամբողջապես արձանագրված չի եւ դա կարծում եմ մեր պատմության ամենամեծ թերություններից մեկն է եւ իսկապես շատ կարևոր եւ գնահատելի աշխատանք է կատարված եւ կարծում եմ այն պատմությունը, որ մենք արդեն ունենք 3-րդ հանրապետության պատմությունը, 4-րդային Հայաստանի պատմությունը, առաջին հանրապետության պատմությունը եւ ընդհանրապես պատմությունը ապագան կերտելու համար կարևոր ուսումնական նյութ է։ Կարծում եմ յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր պաշտոնյա, յուրաքանչյուր դիվանագետ այդ պատմությունից կարող է անել իր հետևությունները եւ կարծում եմ, որ առավել տաղանդավորները տարբերվում են նրանով, որ այդ պատմությունից անում են առավել ճշգրիտ հետևություններ։ Ես հույս ունեմ, որ մեր տաղանդավոր դիվանագետներին այս կայքը կօգնի անել այդ առավել ճշգրիտ եւ օգտակար եւ արդյունավետ հետևությունները։ Շնորհակալ եմ կատարված աշխատանքի համար, առավել մանրամասն կծանոթանամ արդեն իմ համակարգչի առաջ։ Շնորհակալություն։
Դեռ մանկուց ինձ ավելի անհանգստացրել է ոչ թե այն, թե ինչու է իմ քիթն այդքան մեծ, այլ թե ինչու են ուրիշների քթերն այդքան փոքր։ Մեծ քթով ու մեծ տաղանդով մարդն ազգի ֆրունզը դարձավ։ Կինոյի ու թատրոնի կատակերգուն հրաշալի կերպով նաև բազմաթիվ ողբերգական ձերեր է մարմնավորել։ Ռուբեն ջան, Բաջան, Սիստեց մատե, Էնո քեզի ծարակը վասեմ, Էդ լակոտերը ես մի ուրդեղ են հասել։ Իմ Սիսեվատ, դո ես վազելով մինչե բերին եմ հասել։ Իդոք ով են որը ձետ կրանան ոտքըց են, մեկ է ուրեր վազել ստեղ պտի կան, երգիրը կլոր է։ Երբ Ռուբեն ընկեներ էդ կարնած եք կարջուր է խմում, Ռուբենի ավակ որդին, Արմենը, որ ուզում է դերասան դառնալ, ուտանում է Ռուբենին և Ռուբենը ասում է, այ տղա, ծույն օրը թատրոն է եկի, էդի ճղ խաղայր, ինչ-որ մորուս բնական էր մեր, սաղ աշխարի վրա հերդ է խնդած է, մի սաղ աշխարը կելի, հորդ վրա կխնդա, հերդ քեզ պերաշկի կբերոր էլ ինձ բեմի վրա այդ կապիկությունները դնես, դա էլի ուշերի խոսքեր է։ Մհեր Մկրտչյանի ամբողջ կյանքի վրա մեծ հետք թողեցին մանկության տարիներին չիրականացած երազանքները։ Մանկությունը հեծանիվի տեսքով էր հիշում, այն հեծանիվի, որն այդպես էլ չունեցավ։ Մի անգամ որոշեց, որ տուն գնել այդ փայլուն գեղեցիկ հեծանիվը, երբ բերեց տուն, տեսավ Վահագնը մի հատ մոտեցավ հեծանիվին, այդ սենյակի մեջ մի պտույտ արեց ու թողեց, գնաց այն կողմ, և ասեց, ինչու՞ Վահագը չկարողացավ լրիվությամբ խաղար այդ հեծանիվով, վերցրեց ինքը սենյակում մի պտույտ տվեց, ինքը մեծ, հեծանիվը փոքր, և մտածեց, իզուր էր այս իմ մտատանջությունս, որ այնինչ, որ պետք է լիներ, պետք է լիներ ժամանակին, չպետք է կանգնեցներ ժամանակի զարգերակը։ Ծննդավայր Գյումրին Ֆրունզի հոգու քաղաքներ, Ֆրունզը շարունակում է ապրել Գյումրու սրտում։ 2006 թվականից գործում է Մհեր Մկրտչյանի թանգարանը, ֆոնդում 3000-ից ավելի ցուցանմուշ կա։ Ֆրունզի պահարանն է, սա Լենինականի բնակարանից է, որոշ հագուստով, որը նույնպես պատկանել է Մհեր Մկրտչյանին։ Եվ այստեղ սպասքա է, կարելի է կենան հարտուններ, սրանք որոշ իրեր, որը օգտագործել է Ֆրունզի մայրը Սամա։ Վերջերս Անդակ Մկրճանի որդին, Էդգար Մկրճանը մեզ նվիրեց երկու այս իրերը, պահարանը Ֆրունզի վերջի բնակարանից և այստեղ էլ հեռուստացվեց Ֆրունզի վերջի բնակարանից։ Թանգարանն այցելուների պակաս չի ունենում, Մհեր Մկրտչյանին սիրում են բոլորը, անկախ տարիքից ու մասնագիտությունից։ Կատակում են Գյումրի մտնողի ոտքերը, միանգամից Ֆրունզի մոտ են տանում։ Երբևէ մենք չփորձեցինք ինչ-որ մեկին հրավիրել, երբևէ հատուկ ուղեցույցներով չուղորտեցինք թանգարան, բոլորը մեծ սիրով, մեծ նվիրվածությամբ գալիս են, նույնիսկ այն տարիներին, նախանցյալ տարի, երբ շինարական աշխատանքներ էին փողոցում կատարվում, մեր այցելուները նույնիսկ այդ հողափոսերի վրայով էին ցայտում, որպեսզի մուտք գործեն թանգարան։ Սա իհարկե կարելի է բնորոշել միայն սիրով քյուլեների առկայությամբ, որովհետև միայն սերն է, որ ուղղորդում է մարդկանց հանդիպելու այն վառ աստղին, որով իրոք լուսավորվում են։ Բեմի ու էկրանի տաղանդն այսօր կդառնար 88 տարեկան։ Մհեր Մկրտչյանի արձանի մոտ շնորհավորական խոսքեր հնչեցին ու ծաղիկներ խոնարհվեցին։ Նազելի Ելբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Այսօր Վաղարավոտյան ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ծառայողների հսկայածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Մալաթյա Սեբաստիայում հայտնաբերել են Չարենցավանի դատարանից փախուստի դիմաց կալանավոր 20-ամյա Դավիթ Վաճիկի Գրիգորյանին, ով տեղափոխվել է ոստիկանության Նաիրիի բաժին։ Վերջինիս նկատմամբ քրեական գործեր հարուցված եղել քրեական օրենսգրքի 112 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Ամսի երկուսին իմ դատն էլ է Չարենցավան, դատարանից փախել եմ, այս օրեն ինձ բերման է ենթարկել։ Խոշորու ողբերգական վթար Կոտայքի մարզում Արագյուղի սկզբնամասում բախվել են BMW-ն և Նիվան։ Ըստ Շամշյանի, վթարի հետևանքով 5 հոգի տեղափոխվել են հիվանդանոց։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ վիրավորներից մեկը մահացել է։ Մեկ մարդ սպանվել է, 7-ը վիրավորվել Միացյալ Նահանգների Սենթ-Լյուիս քաղաքում հրաձգության հետևանքով։ Ոստիկանությունը ձերբակալությունների մասին դեռևս չի հաղորդել։
Կանզաս Սիթի քաղաքի նախակրթական դպրոցներից մեկի մոտակա խաղահրապարակում հրաձգություն է տեղի ունեցել, ինչի հետևանքով երկու մարդ վիրավորվել է։ Նրանց վիճակը ծայրահեղ ծանր է, դպրոցականներից ոչ ոք չի տուժել։ Կրակոցների պահին խաղահրապարակում երեխա չի եղել, միայն 3 աշխատակից է եղել, որոնք բանավիճել են։ Կոլորադո, Կալիֆոռնիա և Յուտա նահանգների բնակիչները տարհանվում են, պատճառը անտարային հրդեհներն են, որոնք տարածվում են մեծ արագությամբ չոր եղանակի և ուժեղ քամու պատճառով։ Կալիֆոռնիայի հյուսիսում հրդեհվել է մոտ 250 քառակուսի կիլոմետր տարածք, վտանգված է մոտ 700 շենք, իսկ Կոլորադո նահանգում տարհանվել է մոտ 2500 բնակիչ։ Չինաստանի Սիչուան նահանգում շարունակվող անձրևները եւ դրանց առաջացած սողանքներն ու ջրհեղեղները խլել են 7 մարդու կյանք, եւս 7-ը տուժել է։ Նահանգի իշխանությունները ստիպված էին անվտանգ վայրեր տարհանել 18,000-ից ավելի բնակիչ։ Սիչուանում հորդ անձրևները առաջացրել են 64 երկրաբանական աղետ, որոնք անդրադարձել են 116,000 մարդկանց կյանքի վրա։ Տնտեսության ուղղակի վնասը մոտ 159 միլիոն յուան է գնահատվում։ Նորիլսկ քաղաքի մետալուրգիական գործարանի տարածքում արյունոտ անձրև է տեղացել, ինչի մասին տեղեկացրել են սոցկայքերի օգտատերերը հրապարակելով համապատասխան լուսանկարներ և տեսանյութեր։ Նրանց կարծիքով անձրևը նման գույն է ստացել գործարանի արտանետումների և փոշու հետ միախառնվելու հետևանքով։ Փոշին պետք է մաքրվեր, սակայն աշխատողները դա ժամանակին չեն արել, ինչի հետևանքով այն խառնվել է անձրևի հետ, նշել են բնակիչները։ Ծանր դեպքերով և մինչև 10 տարեկան երեխաների շրջանում ամբողջ Երևանում ակտիվացել են աղիքային վարակները։ Նախորդ տարվա համեմատ հիվանդների թիվն ավելացել է 25%-ով։ Բոլոր ընդունված երեխաների վիճակը ընդհանուր պահին միջին ծանրության կամ ծանր է գնահատվում և սովորաբար 2-3 օրվա ընթացքում արդեն դուրս գալով ծանր վիճակից նրանց մեծամասնությունը շարունակում են վարել ցերեկային ստացիոնար պայմաններում։ Ծնողները հատկապես ուշադիր պիտի լինեն, եթե նկատում են փորլուծություն, փսխում և բարձր ջերմություն, աղտանիշները տեսնելով պետք է ավելացնել հեղուկների ծավալը և անմիջապես դիմել բժշկի։ Ինքնուրույն բուժումը և ամենավտանգավոր վիրուսների դեպքում ավանդական որոշումները, օրինակ հակաբակտերիալները հակացուցված են, դրանք ամեն ինչ ավելի վտանգավոր կդարձնեն։ Հակաբակտերիալ դեղորայք ստանալու պարագայում սա կարող է բարթանալ երիկամների ախտահարմամբ։ Աղիքային վարակների դեպքում բուժումից առաջնահերթ կանխարգելումն է։ Մասնագետները հորդորում են չգնել գետին դրված ձմերուկ, խուսափել լցնովի պաղպաղակներից, կրեմով հրուշակեղենից, առանց ուշադրության չթողնել գետնին ծածկոցին դրված սնունդը։ Գրծողը կարող է գալ, ինքնել է մարդ, ինքնել է անհատ, ինքնել է կենթանի էակ, կարող է գալ և համտեսել ձեր սննդամթերքից։ Եվրոպայում տարածված է կարմրուկ, աֆրիկյան էբոլա, մալարիա ժանտախտ։ Առողջապահության նախարարությունը հորդորում է արտասահման մեկնելիս նախապես պարզել այնտեղի համաճարակային վիճակը։